Եվ այսպես լիներես, եւս մեկ անգամ ողջունում ենք բոլորին, ովքեր որ արդեն մեզ այդ առավոտյան պարապեցին ֆիթնեսը, ես կարծում եմ դեռ ձեր մեջ դեռ խաղում է այդ հնդկական ելևէջները, մկանները, լավ տաքացանք, շնորհակալություն Նեսրելի, Գոհարին, Լուսինեին, իհարկե աղջիկները հրաշալի ֆիթնես անցկացրեցին մեզ հետ այսօր։ Ուրեմն բոլորս միասին այսօր հիմա կմասնակցենք մեր հերթական առողջ ապրելակերպի ամենակարևոր մասերից մեկին։ Ինչ բան է ճիշտ սննդակարգ, ինչ բան է լավ ինքնազգացողություն, ինչ բան է առողջ ինքնավիճակ եւ իհարկե ամենակարևոր դերը մենք միշտ հատկացրել ենք ջրին։ Մենք ունենք ձեզ հետ միասին այսպեսի հրաշալի հնարավորություն։ Ես խնդրում եմ բոլորդ միկրոֆոնները փակեք, որ չխանգարի, լավ, այսօր մեր Մերի Խաչատրյանի, ինչպես ասում են, առաջին on-line հանդիպումն է, որ պետք է անցկացնի, առանց այն ինքը շատ հուզվում է, երեխեք ջան, եկեք իրեն օգնենք, փակենք միկրոֆոնները եւ հիմա հաճույքով միկրոֆոնը հանձնում եմ մեզ սիրելի Մերիին։ Մերի ջան, միկրոֆոնը քեզ։ Մի րոպե Մերի ջան, միկրոֆոնդ միացրու ազիզ։ Ահա, հիմա խոսիր։ Չէ, մի րոպե, մի շտապի, ես միկրոֆոնը, ահա, այ հիմա խոսիր։ Խոսիր, լսում ենք։ Էջը հետ Ողջունում եմ բոլորիդ, ես Մերի Խաչատրյանն եմ, հուսամ այսօր ունենք նոր հյուրեր, որոնք առաջի անգամ են եկել մեզ հյուր, եկեք ողջունենք նրանց։ Այո, ողջունում ենք բոլոր հյուրերին։ Այո։ Ասեմ, որ ես 30 տարեկան եմ, մի հատ արդյունքս կարող ենք ցույց տալ։ Տեսակ չեմ կարողանում։ Ես 4 տղա երեխաների մայր եմ, հղիությունից հետո ունեցել եմ ավել կշիռ, պայքարել եմ տարբեր միջոցներով, բայց ոչ մի կերպ չեմ կարողացել պայքարել կշռից դեմ եւ շատ պատահական հայտնվեցի առողջ ապրելակերպի կենտրոնում, իմ սննդի խորհրդատուն է Մերի Հակոբյանը, շնորհակալ եմ նրան շատ, որ նա ինձ սովորեցրեց ինչպես ճիշտ սնվել, ինչպես ճիշտ ջուր խմել, ես ասեմ, որ շատ հեշտությամբ կարողացա 8 կիլոգրամներ կորցնել եւ ասեմ ավելին, ավելացավ իմ լավ ինքնազգացողությունը, ավելացավ էներգիաս, երեխաներիս արդեն ես ժպտում էի, էներգիայով կարողանում էի իրենց հետ խաղալ, ասեմ անգամ վերաբերմունքը փոխվեց իմ ամուսնու, նա դարձավ ավելի ուշադիր ինձ նկատմամբ, իմիջիալոց շատ հաճելի էր այդ էմոցիաները, ես անգամ իմ վերաբերմունքը փոխվեց իմ նկատմամբ, որովհետև ես սկսեցի ինձ ավելի շատ սիրել, ավելի շատ գնահատել, եւ կարծում եմ սա ամենաթանկարժեք եւ ամենաանփոխարինելի էմոցիաներն են, որ ես ունեմ, ես շատ շնորհակալ եմ, հոգաչափ շնորհակալ եմ Herbalife Nutrition կազմակերպությանը, որ ինձ տվեց այս անգին արդյունքը։ Այսօր խոսելու ենք մենք ջրի մասին, բայց էկրանս չեմ տեսնում ճիշտը որ ասեմ։ Ահա, շատ բարի։ Այսօր խոսելու ենք մենք ջրի մասին, թե ինչպես կշիռ իջեցնել, ինչպես լավ ինքնազգացողություն ունենալ, բայց ինչի չեմ կարող։ Ահա, իջեցնել հաջորդ սլայդը, բայց չի ստացվում, գիտեք։ Այսօր խոսելու ենք ջրի դերը քաշի նվազեցման, առողջության պահպանման գործում, լավ եւ վատ ըմպելիքներ, որոնք են լավ ըմպելիքները, որոնք են վատ ըմպելիքները, ինչպես խմել ջուրը, որ ժամերին եւ ինչ եւ ինչքան խմել օրվա ընթացքում։ Անցնենք առաջ։ Ջուրը
օրգանիզմի կառուցման հիմնական բաղադրիչն է։ Չեմ կարողանում գիտեք փոխել։ Մարդու մարմնի զանգվածի 60-ից 70%-ը ջուրն է։ Հաջորդը։ Ջուրը եւ ինքնազգացողությունը։ Ձեր օրգանիզմի ջրի բալանսը երիտասարդության, լավ ինքնազգացողության ցուցանիշն է։ Դրանից անմիջականորեն կախված է, թե որքան հեշտ կլինի իջեցնել ջուրը, հսկել քաշը։ Մարդու օրգանիզմի մոտավորապես 60-ից 70%-ը կազմում է ջուրը։ Մկանների հյուսվածքներում ջրի պարունակությունը հասնում է 75%-ի։ Ջուրը հիմնական դեր է տանում օրգանիզմի ֆունկցիոնալ գործողության համար։ Ապահովում է միջավայր, որտեղ որ կատարվում է մարմնի բոլոր կենսաքիմիական ռեակցիաները։ Կարգավորում է մարմնի ջերմաստիճանը։ Ասեմ ավելին, երբ որ մարդ ջերմություն է ունենում, բարձր է լինում եւ այնուհետեւ նա քրտնում է, այդ ընթացքում նա կորցնում է մեծ քանակությամբ հեղուկ։ Եթե այդ ժամանակ նա ջուր չխմի, իր օրգանիզմը կջրազրկվի։ Մատակարարում է սնուցիչներ, թթվածին, ֆերմենտներ, հորմոններ եւ բջիջներին։ Արտահանում է օրգանիզմից նյութափոխանակությունից անջատված տոքսիկները։ Այսինքն, եթե մենք բավարար քանակով ջուր ենք խմում, մեր օրգանիզմին օգնում ենք, որ նա իր միջից դուրս անի բոլոր տոքսինները, շլակները։ Այսինքն, ջրի միջոցով մաքրում ենք մեր օրգանիզմը։ Աջակցում է հոդերի նորմալ աշխատանքին, ապահովում է բնական խոնավություն մաշկին, մյուս հյուսվածքներին։ Այսինքն, եթե բավարար քանակությամբ ջուր ենք խմում, մենք օգնում ենք մեր օրգանիզմին, որ մեր մաշկը չկնճռոտվի շուտ, այսինքն լինի ավելի էլաստիկ։ Մինչ անգամ չնչին ջրի պակասը կարող է դանդաղել նյութափոխանակությունը, ջրի անբավարարությունը կարող է պատճառ հանդիսանալ դանդաղ ցերեկվա հոգնածության։ Այսինքն, ջրի պակասի պատճառով կարող ենք մենք ունենալ հոգնածություն։ Որոնք են ջրազրկման նշանները։ Ջրազրկումը կարող է լինել շոկ եւ ցուրտ եղանակին, ամառը եւ ձմռանը, ֆիզիկական վարժությունների ժամանակ։ Երբ որ մենք ֆիզիկական վարժություններ ենք անում եւ մենք քրտնում ենք, դա ոչ թե կոչվում է, որ մենք քաշ ենք իջեցնում, այլ հակառակ, այն դուրս է գալի մեր օրգանիզմի ջուրը եւ հենց այդ ժամանակ, վարժությունների ժամանակ, մենք պետք է 1-2 կում անել ջուր, որպեսզի այդ դուրս եկածած ջուրը ներս մտնի։ Եվ երբ որ մենք ջուր ենք խմում վարժությունների ժամանակ, այն օգնում է մեր օրգանիզմին, որպեսզի կարողանանք ավելի շատ վարժություններ անել։ Եվ այդ շնչառության ժամանակ, երբ որ մենք խորը շունչ ենք քաշում, հենց երբ որ թթվածինը մտնում է մեր օրգանիզմ, քիմիական ռեակցիա է տեղի ունենում, եւ հենց այդ ժամանակ են այրվում ճարպերը։ Մինչև անգամ ինքնաթիռով թռչելու ժամանակ, քանի որ ուղեղի 80%-ը բաղկացած է ջրից։ Ջրազրկման ազդանշանները դա էներգիայի անկումն է, հոգնածությունը, գլխացավերը, գլխապտույտները, ասեմ ավելին, եթե մարդու օրգանիզմում լինում է անգամ 1% ջրազրկում, մարդը կորցնում է իր ծարավի զգացումը, այսինքն էլ ընդհանրապես չի ծարավում, կարիք չի ունենում, որպեսզի նա ջուր խմի։ Ջրի եւ քաշի վերահսկում։ Եթե դուք սնվում եք մանրաթելերի բարձր պարունակությամբ սննդամթերքով, դա նպաստում է կշիռը իջեցնելուն, քանի որ դա բերում է ինքնահագեցվածության եւ քիչ սնվելու ցանկության։ Բացի դա, սնունդը յուրացվում է ավելի երկար ժամկետում, այսինքն հագեցվածություն ենք զգում եւ շուտ չենք սովածանում։ Կշիռը հսկելու համար սնվեք ավելի շատ ծավալային սնունդով, բանջարեղեններով, մրգերով, արգանակ վարսակի պարունակությամբ եւ անհրաժեշտ քանակությամբ հեղուկներ։ Մթերքներ, որոնք պարունակում են ավելի շատ հեղուկներ 100 գրամ սննդի մթերքի։ Բրոկոլի,
կաթ, գրեյպֆրուտ, նարինջ, թուրինջ, բոլոր այդ մթերքների մեջ 96-ից մինչև 86% պարունակում են ջուր։ Ջուրը օգնում է վերահսկել կշիռը։ Փոխարինեք բարձր կալորիականությամբ խմիչքները 1 բաժակ ջրով 30 րոպե ուտելուց առաջ, որպեսզի սովի զգացողությունը կոտրվի։ Բավարար քանակությամբ ջրի օգտագործումը ավելացնում է կալորիաների ծախսը, այսինքն օգնում է ջուրը, որ մենք կալորիաներ ավելի շատ այրենք։ Ջուրը օգնում է վերահսկել կշիռը։ Միայն բավարար չափով ջուր ստանալուց հետո մարմինը կարող է պահպանել բնական ճարպային նյութափոխանակությունը։ Եզրակացություն. Եթե ջրային ռեժիմի պահպանումը անհրաժեշտ հավասարակշռված դիետայի համար եւ նպաստում է քաշի վերահսկման գործընթացին։ Ինչը ջուր չէ եւ ինչ պետք է խմել, որքան հնարավոր է քիչ կամ ամբողջությամբ բացառել։ Բացառում ենք քաղցր հյութերը, գազավորված ըմպելիքները, սուրճը։ Այս ըմպելիքները բարձր կալորիաներով են եւ չեն նպաստում քաշի կորստին։ Հակառակ, նրանք օգնում են, որ մենք ավելի շատ խմենք, ավելի շատ ուտենք եւ դրա արդյունքում հավաքենք մեծ կալորիաներ, այսինքն մեր կշիռը դրա արդյունքում սկսում է ավելանալ։ Ինչպես ավելացնել ջրի քանակը։ Խմում ենք ջուր, թեյ առանց շաքարի, թերմոբուսական թեյ, սա եւ ալոեի թուրմը ջրով խառնած։ Խնդրեմ։ Հետաքրքիր փաստ։ Եթե սառը ջուրը լցնում ենք սննդամթերքի վրա, օրինակ, սառույցով ջուր կամ պեպսի, կոլա սառույցով, կամ շատ տաք, ապա սնունդը ստամոքսում 4-ից 5 ժամի փոխարեն մնում է ընդամենը 30 րոպե։ Այսինքն, սառը կամ տաք ջուր խմելու ժամանակ սնունդը բառացիորեն հրում է ստամոքսից դուրս։ Նախ եւ առաջ նման սննդամթերքը դժվար է հագեցնում, իսկ սովի զգացումը շատ արագ է գալիս, ինչը կարող է հանգեցնել շատակերության եւ սա ուղիղ ճանապարհն է ավել քաշի առաջացմանը։ Երկրորդը, դա դժվարացնում է սննդի ամբողջությամբ մարսելիությանը, բացասաբար է ազդում ստամոքսի գործընթացին։ Հիշում ենք, որ չենք խմում շատ սառը եւ շատ տաք, միջին ջերմաստիճանի, որպեսզի երկար պահպանվի մեր ստամոքսում։ Ջուրը օգնում է հաղթահարել սթրեսը։ Մեր ուղեղի 80%-ը բաղկացած է ջրից։ Եթե դուք ջրազրկված եք, ձեր մարմինը եւ ուղեղը գտնվում է սթրեսային վիճակում։ Եթե արդեն ծարավ եք զգում, ապա մի փոքր դու արդեն ձեր օրգանիզմը ջրազրկված է։ Սթրեսի կանխարգելման համար ձեր աշխատասեղանին մի բաժակ ջուր դրեք եւ կամ մի շիշ մաքուր տաք ջուր, խմեք դա պարբերաբար, այսինքն միշտ աչքի դիմաց պետք է ունենաք ջուր, շշով, բաժակով, կապ չունի, միշտ անընդհատ պետք է ջուր տանք, որովհետեւ ջուրը մեր օրգանիզմի, այսպես ասած, բենզինն է։ Ջուրը կարևոր է մկանային զանգված կառուցման գործընթացում, այսինքն որ կորցնենք ճարպեր, բայց հավաքենք մկաններ, մկանների հաշվին չնիհարենք։ Ջուրը օգնում է խուսափել մկանային սպազմերից, անգամ եթե ունենք մենք ջղաձգումներ, դա նշանակում է, որ մեր օրգանիզմը ունի ջրի պակաս։ Պետք է մենք բավարար քանակությամբ ջուր տանք մեր օրգանիզմին, որ բոլոր այդ խնդիրները վերանան։ Ջուրը օգնում է խուսափել, ասեցինք արդեն, մկանային սպազմերից, երբ բավականաչափ ջուր է մտնում մեր օրգանիզմ եւ ավելի շատ ջուր խմելու շնորհիվ մենք կարող ենք ավելի շատ վարժություններ կատարել։ Ջուրը օգնում է կարգավորել օրգանիզմը բնական մաքրմանը։ Մանրաթելերից բացի, ջուրը կարող է լավ մարսողության համար ջրի մեջ թափոնների մասնիկները լուծարվում են եւ սահուն անցնում են մարսողական համակարգի միջով։ Եթե ձեր մարմինը հագեցված չէ բավարար քանակությամբ ջրով, ապա այն ներծծում է հաստ աղիքից, որի պատճառով կենսական արտահայտման ակտիվության գործընթացը դանդաղում է։ Այսինքն, եթե մեր օրգանիզմի բավարար քանակությամբ ջուր չտանք, նա մեր մնացած օրգաններից է ջուրը վերցնելու։
Ինչպես համոզվել, որ բավականաչափ ջուր ենք խմել։ Եթե օրվա մեծ մասը տանենք, ապա լցնում ենք ջուրը բաժակի մեջ, շշերի մեջ, անմիջապես խմում ենք, երբ որ արթնանում ենք 2 բաժակ ջուր, յուրաքանչյուր ճաշելուց առաջ 1 բաժակ ջուր, 30 րոպե առաջ ամեն սնունդը ընդունելուց 30 րոպե առաջ խմում ենք 1 բաժակ ջուր եւ նախքան քնելը 1 բաժակ ջուր։ Ընտանիքի մյուս անդամներին օգնելու համար յուրաքանչյուր ճաշկերույթի ժամանակ լցրեք բոլորին 1-1 բաժակ ջուր։ Վերահսկեք ձեր մեզի գույնը եւ ծավալը։ Նրանք պետք է լինեն թափանցիկ, ծղոտե դեղին գույնով։ Օրվա ընթացքում անձը պետք է դուրս գա 2-ից 3 ժամը 1։ Որքան ջուր պետք է խմել օրական, ասեմ, 2 լիտր ջուր։ Որքան է ջրի ճշգրիտ նորման։ Ավել քաշով մարդկանց համար ջրի նորման է 40 մլի ամեն 1 կիլոգրամ կշիռի համար, իսկ նորմալ քաշով մարդկանց համար 30 մլի ամեն 1 կիլոգրամ կշիռի համար, այսինքն մեր քաշը բազմապատկում ենք, եթե ունենք ավել կշիռ 40-ով, իսկ եթե նորմալ է մեր կշիռը 30-ով, այդ ժամանակ արդեն հասկանում ենք, թե Եթե դուք մարզվում եք, ծանր աշխատանք եք կատարում, գտնվում եք շատ շոգ վայրում, ձեզ պետք կլինի խմել ավելի շատ ջուր։ Բուսական ըմպելիք ալոե հիմքով։ Բնական ալոե հալվե մարսողական օժանդակման համար։ Պարունակում է բնական հալվե, որը աջակցում է մարսողական համակարգի աշխատանքին, ավելի քան 96%-ը բաղկացած է ալոե վերայի բնական հյութից, խթանում է մարսողական գործընթացին, ունի հագեցնող և փափկեցնող հատկություն։ Խնդրեմ, սա է ալոե վերան, նա ունի հակաօքսիդանտ և հակաբորբոքային։ Ասեմ ավելին, ես կարծես 4-5 տարի է, ինչ ամեն օր արթնանում եմ, իմ մոտ անգինա էր սկսվում և այդպես շարունակ ես հիվանդանում էի։ Երբ որ ես այցելեցի առողջ ապրելակերպի կենտրոն, ես առավոտյան խմում էի իմ ալոեն 1 բաժակը, էլի արթնանում էի անգինայով, բայց հենց խմում էի, իմ անգինան վերանում էր։ Ասեմ հիմա ավելին ես չգիտեմ ինչ է անգինան, ինչ է հիվանդությունը, որովհետև նա շատ ուժեղ հակաբորբոքային է և ամբողջ քո ընտանիքին կարող ես ձերբազատել այս բոլոր բորբոքային պրոցեսներից։ Հաջորդը խոսելու ենք բուսական ըմպելիքի մասին, պատրաստված է 6 ֆիտոկոմպոնենտներից, օրվա ընթացքում տոնուսը պահելու համար, այսինքն մեզ էներգիա է տալիս, արդյունավետ թարմեցնում է, ապահովում է օրգանիզմի հակաօքսիդիչ պաշտպանությունը, պատրաստվում է ընդամենը 1 վայրկյանում։ Խնդրեմ, սա է մեր թեյը, նա հակաօքսիդանտ է, ամբողջ օրվա ընթացքում մեզ էներգիա է տալիս, ասեմ սա է հենց իմ գաղտնիքը, որ ես 4 երեխաների հետ ունեմ հրաշալի էներգիա և այսինքն անգամ անսպառ է այս թեյի շնորհիվ, բայց օգտակարությունը նա է, որ մեր ճարպերը այրվում են, մեր ճարպերի հաշվին ենք մենք էներգիա ստանում, այլ ոչ թե մեր օրգանիզմում և անոթներում ճարպեր են կուտակվում։ Տնային առաջադրանք, հաշվարկել ջրի անհատական ծավալը, ջրային ռեժիմը բաժանել ամբողջ օրվա և ամենակարևորը ասեմ, ջուրը խմելու ենք մինչև ժամը 5-ը, 5-ից հետո արդեն ջուրը լցում է մարմնի տարբեր հատվածներում, աշխատեք ջուրը խմեք ոչ թե երեկոյան, այլ առավոտվանից, այնպես բաժանեք, որ արդեն կարգավորեք ձեր ջրային ռեժիմը։ Սննդի օրագրում նշեք այն ջրի չափը, որ դուք խմում եք։ Կշռի կարգավորումը դա ժամանակավոր նպատակ է։ Առողջ ապրելակերպը դա ամբողջ կյանքի շարժանիվն է։ Վաղվա օրը
Եվս մեկ հնարավորություն է օրը ապրելու նորովի, սնվելու դեպի լավը փոխելով։ Այսինքն երբեք ուշ չէ, հավատացեք։ Ես հիմա կխնդրեմ իմ հրաշք ընկերների Հասմիկ Վարդանյանին, որպեսզի նա կիսվի իր արդյունքով, թե նա ինչ արդյունք է ունեցել, խնդրում եմ Հասմիկ ջան, եթե կարող ես կիսվիր քո տպավորություններով։ Մեծ սիրով նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ Մերի ջան, հիանալի ներկայացնելու համար։ Առաջինը լինի, վերջինը չի լինի։ Եվ ուզում եմ ասել, որ ես էլ եմ շատ երջանիկ ու ուրախ, որ ծանոթացել եմ Herbalife ընկերության հետ Արման Արաքելյանի միջոցով, զանգի միջոցով, եւ շատ լավ մոտեցման միջոցով ես վերցրել եմ աբոնեմենտ եւ սկսել եմ իմ երջանիկ եւ ուրախ կյանքը, այսպես ասած։ Հասմիկ Վարդանյանն եմ, 49 տարեկան եմ, 47 տարեկանում եմ Herbalife հետ ծանոթացել, 2 տարի հիանալի օրեր եմ ունեցել եւ հիմա էլ շարունակվում է։ Քաշս նվազեցրել եմ 17 կիլոգրամ առաջի 5 ամսվա ընթացքում, 5 մարաթոնների հաղթող եմ եղել ու ասեմ, որ մարաթոնը շատ կարևոր է, որտեղ հիմնական քաշս կորցրել եմ այդ մարաթոնների ընթացքում։ Եվ ասեմ 2 տարվա ընթացքում երևի 50 հոգու օգնել են, որ աբոնեմենտ վերցնի եւ արդյունք ստանա։ Այդ մարդկանցից ոչ մեկ չի դժգոհել, ասեմ, մինչեւ այսօր։ Շատերը դարձել են անկախ գործընկերներ եւ ուզում եմ ասեմ, որ ես էլ եմ ուզում տնային առաջադրանք տամ, թող գրեն ինչ չկա Herbalife-ում։ Ասեմ, որ ես փորձել եմ գտնել, տես բան չկա։ Նայեք, ուրեմն առողջությունը կա, լավ ինքնազգացողությունը կա, ֆինանսական անկախությունը կա, ուրեմն քաշի նվազեցումը կա, ավելացումը կա։ Ես ուրեմն շփվել եմ շատ մարդկանց հետ, օրինակ տաքսու վարորդներ, խանութի աշխատողներ, որոնք երիտասարդ են, բայց չունեն կյանք լիարժեք։ Herbalife-ում ամեն ինչ կա, դու այնտեղ հագնվում ես, ուտում ես, խմում ես, ման ես գալիս, մի խոսքով ֆինանս ես ձեռք բերում, ամեն ինչ այնտեղ կա, այսինքն մեր կյանքը հենց մենք Herbalife-ում անցկացնում ենք։ Եվ ուզում եմ ասեմ, որ ես եկել եմ քաշս նվազեցնելու, բայց ասեմ, որ ինքնազգացողությունս էլ լավացավ, ներգանգային ճնշում ունեի, շաբաթը 2 անգամ կետոնալ էի սրսկվում եւ փակվում էի սենյակում, ակնոցներ էի դնում արևային տան մեջ, որտեղ սիրտս խառնում էր լույսից, ուներ ալերգիա, շատ տարբեր բազմազան, բայց քաշի հետ նաև Հասմիկ ջան, նշենք, որ այստեղ բուժումներ, բժիշկներ դեղեր չկան, բայց ուղղակի խոսի, ահա, ճիշտ է, ինքնազգացողությունից եմ խոսում, եւ ամենակարևորը ասեմ, որ լավ սովորություններ եմ ձեռք բերել, որը չունեի մինչեւ դա, ջուր խմելու սովորություն չունեի, մարզվելու սովորություն չունեի, ունեի շատ վատ սովորություն ստով պահելու, շատ վատ դիետաներով փչացնելու օրգանիզմը։ Եվ ասեմ, որ շատ շնորհակալ եմ, երբեք չեմ մոռանա իմ ուղղորդողին, որը ինձ ծանոթացրեց, տվեց հիանալի արդյունք, եւ ես իմ շրջապատի հետ իմ ընտանիքով հիանալի արդյունք ունեմ եւ երջանիկ եմ, որ այս կազմակերպության մեջ եմ գտնվում։ Շատ բան կա ասելու, ինձ ճանաչողները գիտեն, որ կարամ 5 օրերով խոսամ այս կազմակերպության մասին, մենակ դրականը, բայց հələ որ այսքանը հերթ տանք մյուսներին էլ։ Հասմիկ ջան, Մերի ջան, հիմա մի փոքր ձեզ անակնկալ երեխեք, ուշադիր նայեք։ Cross any sea, climb any mountain to reach our dream. We just have to believe, trust the voice that is whispering within. And no matter where we go, we'll be standing together as one. We are here, we are strong, finally found where we belong.
Ամեն անգամ նայել։ Բրավո։ Ժողովուրդ ջան, իրոք սա իրականությունն է, իմ 2 տարվա պատմությունն է, ասեմ որ ամեն անգամ նայելուց ոնց որ նորից իրահարվեմ կազմակերպության վրա, ջանս փշաքաղվում է, որովհետեւ ուրախություն է, այն ներքին ուժը, որ ստացել եմ, այն վստահությունը, որ Herbalife-ի սնունդի հետ կապված կա, վստահում եմ, որ մենք կորած չենք կարելի ասել այս դաժան ու չար աշխարհում, դա իրոք երջանկություն է երեխեք ջան։ Շնորհակալություն մեզ Էլի Հասմիկին։ Մերի ջան, Միշտ եք։ Եկեք հիմա Ջան, Մերի ջան։ Հիմա թող խոսի Սերենա Այվազյանը, շատ լավ մարդ։ Սերենա ջան, խնդրում եմ, կիսվիր քո արդյունքով։ Ողջունում եմ բոլորին, հրաշք օր ենք ունեցել, այսօր առավոտից էմոցիաները հելնում է, շնորհակալ ենք մեր բոլոր մասնագետներին, ովքեր մեր հետ են այսօր, ես Սերենան եմ, 23 տարեկան, մայիսին արդեն կլրանա 4 տարիս, որ ես ամեն առավոտ իրիկուն իմ ընտանիքով հանդերձ սնվում եմ այս հրաշք սնունդով, ունեմ հրաշք արդյունք, մինուս 12 կիլոգրամ 4 ամսում, իդեալական ինքնազգացողություն, ես հիմա ավելի լավ եմ զգում, ավելի թեթև, ավելի էներգիայով, քան 19 տարեկանում, մի շարքներ առաջին խնդիրը դա ալարգոդությունն ու հոգնածությունն էր, ես ալարում ամեն ինչ, ունեի շատ քննիստություն քնում էի լուսատեմ 4-ին 5-ին իսկ հիմա շատ լավ սովորություն ու ամբողջ օրը կարողանում եմ կառավարեմ ինքս իմ ներվերը, ամեն ինչ կտրվեց, հա, ոնց որ ես եկա։ Սերենա ջան, ձայնդ կտրտվեց, ինտերնետը գուցե քեզ մոտ թույլ է, պարզապես կապից է, դա երեխեք ջան, ես միացրեցի արդյունքը, այստեղ, միկրոֆոնները խնդրում եմ փակեք բոլորդ, լավ, տեսնում եք առանցնել ինտերնետ կապը, որ բացում եք ավելի է դանդաղում, տեսեք ինչպիսի հրաշալի արդյունք ունի մեր սիրելի Հակոբ ջան, ստեղ եմ, ուզում եմ ասեմ, ինձ ծրագրով էի սնվում, ամեն առավոտ ես սնվում էի խնձորավարսակը 3-4 կալպակ ալոեով, հետո ալոենը թեյը կոկտեյլ առանձին բաժիներով, կոկտեյլս միշտ եղել է 2-ից 3 գթալը սպիտակուցով, ամեն 2.5-3 ժամը մեկ սնվում էի, դա ամենակարևոր բանն էր իմ համար, որտեղ ես ընդհանրապես ոտ արտանում էի, ոչ մի բան չէի ուտում, մի հատ ուտում էի ժամը 5-ին, մի հատ ուտում էի գիշեր ժամը 12-ին, ինձ թվում է դա բոլորին ծանոթ երևույթ է, որ մենք մինչև ստեղ հաճախելը չենք իմանում այդ սովորությունների մասին։ Ու ամենակարևորը, որ երեկոյան ժամը 5-ին 6-ին սնվում էի իմ երկրորդ կոկտեյլը, դա ինձ ահա որ օգնում էր, եւ ինչի՞ չէ երեկոյան կոկտեյլը ժամը 9-ից 15 ժամանակահատվածում։ Եվ սովորել եմ ստեղ ջուր խմել, որովհետեւ ես ընդհանրապես ջուր ինչա չգիտեի, այն որ կարող է 2-3 օրը մեկ 2-3 բաժակ ջուր խմեի։ Շնորհակալ եմ կազմակերպությանը, շնորհակալ եմ մեր խորհրդատուներին, Մերին Արմանն են իմ խորհրդատուները, իրանք են ինձ օգնել, որ ես այս արդյունքը ունեմ, ու ես այսօր օգնում եմ լիքը մարդկանց, իրանք էլ իմ հետ միասին ստանում են հրաշք արդյունք, բոլորին հրավիրում ենք մեր թիմ, մենք հիմա իդեալական շարունակում ենք մեր արդյունքները ստանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սերենա ջան, հրաշք արդյունքդ կիսվելու համար։ Եկեք հիմա լսենք մեր հրաշք Արփինեի արդյունքի մասին։ Արփինե ջան, այստեղ ես։ Այո, շատ շնորհակալ եմ բոլորից, ողջունում եմ, ով առաջի անգամ է այստեղ։ Այսօր ունեցանք շատ հրաշալի օր, 1 ժամով տեղափոխանք Հնդկաստան։ Ես Արփինեն եմ, 39 տարեկան, 3.5 տարի արդեն ծանոթ եմ այս հրաշք կազմակերպությունը։ Եկել եմ զանգի միջոցով պատահական։ Ունեմ իմ հրաշք արդյունքը, մինչև
Herbalife-ին ծանոթանալ ունեցել եմ լուրջ առողջական խնդիրներ։ 35 տարեկան էի, բայց արդեն վատ ինքնազգացողություն, անոթների հետ կապված, հորմոնալ լուրջ խնդիրներ հենց աղջիկ ժամանակվանից, որը հենց պատճառ դարձավ, որ տարիների ընթացքում արդեն խնդիրները առաջանում են։ Իսկ ինչի՞ց այդ խնդիրները առաջան, որտեղ ունենում ենք վատ սովորություն, գալիս է։ Ճիշտ է, հիվանդություններից չենք խոսում, բայց սովորություններն է մեզ բերում խնդիրներ։ Սխալ սնվելը, չնախաճաշելը, ընդհանուր Փառք Աստծո, ձեռք եմ ազատվել այդ լուրջ առողջական խնդիրներից, վիրահատությունից, ոչ շտապ ինձ անոթների հետ կապված վիրահատություն պետք է անել։ Ավել կշիռս ինձ չի ոնց ասեմ, կշիռս ավել է, բայց դա ինձ պատճառ չէ, որ ես հաճախեցի կենտրոն։ Ուղղակի ասում էի ինձ սովորեցրեք, որ ես այդ խնդիրներից ազատ եմ, հենց անոթների հատված։ Փառք Աստծո, հիմա լավ վիճակում եմ, 5 ամսում մինուս 23 կիլոգրամ կշիռ եմ իջացրել, ուտելով, խմելով, կյանքս փոխվելով։ Արդեն ընտանիքով սնվում ենք 3.5 տարի հրասնունդով, նախաճաշը սկսում ենք սրանով։ Ինչ ասեմ, կյանքս փոխվեց։ Նույնն էլ իմ ընտանիքի կյանքը։ Սովոր վերապատրաստումների հաճախեցի, այսինքն կազմակերպությունը հնարավորություն է տալիս մեր հրաշք արդյունքի հիման վրա։ Սովորենք մասնագիտություն 21-րդ դարի վերապատրաստում համար առաջին բժիշկների մոտ Դեվիդ Իբրահանյանս, որը դա իմ համար ուղղակի երազանք էր։ Ու սենց փոխվում է մեր կյանքը, բոլորին խորհուրդ եմ տալիս ճիշտ որոշում կայացնել, երջանկությունը մեր ձեռքում է։ Ես օրինակ ջուր շատ էի խմում, մերի, օրը 2-3 լիտր, բայց չէր ընկալվում, դա ես չգիտեի, որ ինձ ասեցին ջրազրկում կա օրգանիզմումդ, հոգնածությունը հենց պատճառը դա, ասում էի, բայց ես խմում եմ ջուր։ Ինչն է պատճառ, որ մենք ճարպերը շատ է լինում ներսում, ինքնստինքյան ջուրը չի ընկալվում մեր բջիջներին, դա համար հոգնած ենք զգում, ուղղակի վկնում ենք։ Իսկ արդեն ճիշտ սննդի խորհրդատուի միջոցով Արմանի, Մերից, ում շատ շնորհակալ եմ, սննդի իրանց միջոցով արդեն սկսում ենք կամաց ջուր խմել։ Ջուրը կյանք է։ Ոնց օդն է մեզ պետք շնչելու ապրելու համար, նույնն էլ ջուրը, սպիտակուցը, վիտամինները, Կանը։ Շնորհակալ ենք շատ Արփինե ջան։ Դա իմ հրաշք արդյունքն է, եթե տեսնում եք։ Այո։ Իմ հրաշք արդյունքն է։ Ֆանտաստիկ։ Շատ կներեք, էլի, ես որպես մի բանը չասեմ կմեռնեմ, պետք է անպայման ասեմ։ Մոռացել էի ամենակարևոր բանը, ով որ նոր է միացել մեզ, ով որ 10 օրվա աբոնեմենտ է մի ամսվա, այսինքն նոր է, ասեմ, որ շատ լավ համակարգ գոյություն ունի կազմակերպության մեջ, բոնուսային ծրագիր, դա ինձ շատ է օգնել, եթե ուզում եք երջանիկ լինեք, ուրախանցի ձեր օրը, պոզիտիվ լինեք, եթե ուզում եք անվճար հաճախեք նույնիսկ, օգտվեք անպայման բոնուսային ծրագրից։ Ես 4 ամիս հաճախել եմ անվճար եւ էդի շատ հաճելի ասեմ ձեզ եւ բոնուսային ծրագիրը օգնում է որ դուք ակումբում միշտ լինեք ակտիվ եւ օգնեք մարդկանց իրանք էլ ձեզ են օգնում։ Խորանանք երեխեք ջան, իրոք բոնուսային ծրագիրը դա հիանալի միջոց է աճելու համար։ Հասմիկ ջան, դու լրիվ ճիշտ ես, Արփինե ջան, շնորհակալություն, Մերի ջան, քեզ շատ շնորհակալություն, ասեմ, որ հիմա ակումբները մեր դեռ չեն գործում, բայց բաց է մեր on-line ակումբը, որտեղ կարող եք հաճախել անվճար, առանց որևիցե մի վճարումի, պատկերացնում եք ժողովուրդ ջան։ Պարզապես պետք է կարողանաք հասկանալ, որ ձեր ինքնազգացողությունը ձեր ափսեի մեջ է, ափսեի մեջ, դեն ինչ որ ամեն օր դնում եք ձեր բերանը։ Մերի ջան, այսօր քո դեբյուտն է, եկեք մի հատ ողջունենք միացած թափով ջիգարով մեզ սիրելի Մերի։ Ապրես Մերի ջան, ինչպես միշտ փայլում ես։ Ապրես Մերի ջան։ Մերսի շատ լավն է։ Հիմա ժողովուրդ ջան, այ ժողովրդի արդյունքը որ լսեցիք, այ իրենց մոտ է եղել կա։ Մեր սիրելի Մերի Հակոբյանը այստեղ է, Մերի ջան, մի հատ պատկերը գեղեցիկ ցույց տուր, այ ձեռքով է անում, տեսնում եք իրեն։ Ես եմ բոլորիդ ողջուններ։ Այո, որ օգնել է փոխելու արդեն, եթե չասեմ տասնյակ, то հարյուրավոր մարդկանց կյանքը հաստատ։
Հավատացեք դրանում, ես ինքս դրանում ականատես եմ։ Հիմա, քանի որ ջրի մասին մենք իմացանք ինչ պետք է անենք, ժողովուրդ ջան, տեսեք ինչ եմ ցույց տալիս, նայեք։ Ջան, Գիտեք սա ինչ է։ Խախոտի տարած մֆին է, շաքարով պատրաստած համեղ, հիմա պետք է ուտեմ։ Կատակ եմ անում։ Գիտե ինչ հավատացի։ Բոլորին կապ չունի։ Սա Herbalife-ի կոկտեյլից պատրաստված մֆին է։ Իհարկե, սև շոկոլադ էլ կա մեջը, կա մեր չորացած մրգերից չիզ եւ վրայից սուբլիմիրованն է, սուբլիմացված մրգեր։ Տեսնում եք։ Եվ այս վրայի, տեսնում եք սերուցքը, նույնպես կոկտեյլ է։ Հիմա նայեք, ինչ եմ ասում, տեսեք, ընդամենը 7 գտալ Herbalife կոկտեյլով ստացվել է 12 հատ այսպիսի մֆին։ 7 գտալ Herbalife կոկտեյլը, ասենք մի բաժին կոկտեյլը 3 գտալ է, արժի ընդամենը մոտ 740 դրամ։ 800 դրամ գցենք։ Թող լինի 2 անգամ 800, 1600 դրամով ժողովուրդ։ Սնվում ենք 12 հատ այսպիսի մֆինով, ընդամենը 1600 դրամով։ Հարց, ինչ արժի մեկ մֆինը ցանկացած կաֆեում։ Ով է հաճախել կաֆե։ 2000-ից 2500 դրամ, լավ տեղերը։ Բայց ասեմ նենց չի, որ ուտում ես ու հագենում ես։ Դե ուրիշ բան եմ հարցնում։ Ինչ արժե է գինն ասեք խնդրում եմ։ 2000-ից 2500 դրամ։ Ամենակիչը արժի 4-500 դրամ, ճիշտ է։ 12 հատ մֆինի ինչ կարժենա։ 5000-6000 դրամ, ճիշտ է։ Իսկ 12 հատ մֆինը Herbalife կոկտեյլով արժի 1600 դրամ։ Բացի դա, ինչ ենք ստանում մենք սրանով։ Շաքար չկա, ալյուր չկա, ճնշման տատանումներ չկան, ճարպ չենք հավաքում, ինքնազգացողություններս թարմ է մնում, առող սնունդ, սպիտակուցով, վիտամինով հարուստ։ Հիմա ձեր ընտրությունն է, դուք առնեք խանութի մֆին ուտեք, թե տանը պատրաստեք կոկտեյլով մֆին ու սնվեք ու ձեր երեխաներին կերակրեք։ Եթե ընտրում եք հիվանդանոց, շարունակեք օգտվել խանութից։ Եթե ընտրում եք առողջություն, վերցրեք կոկտեյլները, գիրքը ստացեք նվեր, տանը պատրաստեք ու սնեք ձեր սիրելիներին։ Մերի ջան, եւս մեկ անգամ քեզ շնորհակալություն, Ազիզ ջան։ Բոլորիդ հրավիրում ենք երեկոյան ժամը 7-ին մեր խոհարարական շոուի կպատրաստենք համեղ ակրոշկա, երեկոյան ակրոշկա։ Okay, պատրաստեք։ Հակոբ, ես մի հատ ուզում եմ Մերին մի բան ասեմ, կարելի է։ Ասա։ Մերի ջան, բարի օր բալես։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր։ Ինչքան որ ես մի քիչ ծանոթ էի, այսօր քո տված դասընթացը ինձ լիովին բավարարեց, որ ես կարողանամ արդեն ավելի ճիշտ վարվեմ ջրի հետ։ Այսինքն ճիշտ օգտագործել։ Որքան որ ես տեղեկացված էի Մերից, բայց այսօր դու ինձ տվեցիր ավելին, Աչիկ ջան։ Շնորհակալություն քեզ։ Աստված քո գործը բալիկներին եւ հասցնի նպատակին, դու շատ լավ մարդ ես, որտեղ քո հոգին ես ծանոթ եմ, ձեր կոքը շատ լավն է, դու ճիշտ ընտրություն ես կատարել ու շնորհակալ եմ Մերին, որ կարողացել է քեզ հասցնի, այսինքն հասկացել եք իրար, որ այս ճանապարհը ամենաճիշտ ճանապարհն է։ Ես քեզ պաչիկ եմ անում, ողջունում եմ, ցավը տանեմ։ Իմիջայլոց Շուշան Հակոբյանը իմ քույրն է, քերուս աղջիկն է, մեր Մերի Հակոբյան Մերի հալալ մորաքույրը։ Բոլորս ողջունում ենք, շնորհավորում ենք եւս մեկ անգամ, շնորհակալություն բոլորիցս հետ։ Երեխեք ջան, մինչև երեկոյան ժամը 7-ը հրավիրեք մի քնոջ մատչան, okay? Եկեք օգնենք։ Ապրես Մերի ջան, ամենակարևոր թեման մեր կյանքում։ Ապրես Մերի ջան, պակաս։